Բարև ձեզ, սիրելիներս, ես Լեա Իսմայելյանն եմ, այսօր ես ձեզ համար կպատմեմ Օշականի մեր ճամփորդության մասին։ Մենք գնացինք Օշականը։ Ինչ է։ Օշականը Մեսրոպ Մաշտոցի ծննդավայրն է։ Դե ճանապարհի մասին պատմի, ինչեր եք երգել ընկերներով։ Երգել ենք երգեր ավտոբուսի մեջ։ Դա եղել է իմ մայրիկի անունով։ Սոնայարն եք երգել։ Այո, Ահա։ ես հիմա ձեզ համար մի կտոր բարձր կերգեմ։ Սոնայար, Սոնայար, Սոնա սիրուն Սոնայար, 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 Սոնա սիրուն Սոնայար։ Հետո շարունակիր պատմել, Լեա ջան։ Հետո մենք նորից գնացինք ավտոբուս և գնացինք Օշական, այնտեղ մեր ծանրերի մեր հետ լուսանկարվեցինք և գնացինք Մաշտոցի Մաշտոցի եկեղեցի։ Այնտեղ մենք երգեցինք, հետո նոր գնացինք գերեզմատուն, այնտեղ ծաղիկներ եք դրել։ Այո, դրել ենք ծաղիկներ, գնացել ենք դուրս և արդեն գնացել ենք դպրոց։ Դե հաջողություն։